Давай. Баленцис. Айсор ест под вестерлен. Асмин ест под вестерлен. Пухинц. Пухинц. Мез инч е харкавор дря хамар. Пухинц е тре дря меч е. Тара и меч. Релец шо. That's a good gun. That's a gun with you. That's what I'm going to do. That's what I'm going to do. What? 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 Քանի գթալ ավելացնենք։ Քանի գթալ։ 5 2 3 4 4 Գնի ավելացնենք։ Դու սիրում ես փոխինձ։ Փոխինձ։ Ահա։ Հա։ Քեզ համարով է պատրաստում փոխինձ սովորաբար։ Աման։ Աման, դե տատիկը։ Քան պատրաստում են գինդիկներ։ Կարող ես, որև ես։ Դեց գնդիկ։ Ապրես, սատ լավնա։ Ասա կանդետ։ Ասան ես։ Այսպիսով այս կանը համեցեք համտեսի, չէ։ Չէ։ Կարևորը փորձում ա իմ տղան։